Սամվել Կարապետյանը Արցախի հետ ունեցել է այն աստիճան կապ, որ Ադրբեջանի իրավասու մարմինների կողմից հետախուզվում է 2021 թվականի հունիսի 18-ից եւ 2025 թվականի հունիսի 18-ից գտնվում է Հայաստանի Հանրապետության բանտում։ Որևէ այլ մի ձևով Արցախի հետ Սամվել Կարապետյանին կապելու փորձը, գիտեք, որ ձևակերպումը օգտագործեմ, ճիշտ չի, մարդկային չի։ Բոլոր այն կարմիր գծերը, որոնք կան, դրանից էլ է դուրս։ Ես հասկանում եմ, որ աբսուրդին, կատարելության սահմաններ չկան, բայց իսկապես կարելի է ինչ-որ միտեղ կարմիր գիծ ունենալ։ Այն ամենը, որը կատարել է Սամվել Կարապետյանը Արցախի համար, եւս մեկ անգամ եմ ասում, հանգեցրել է նրան, ի դեպ այդ հայտարարությունը կարող եք գտնել, որ Ադրբեջանի իրավասու մարմինները հետախուզում հայտարարեն Սամվել Կարապետյանի նկատմամբ։ Դրանից դուրս որևէ մի գործողությունները մարդկային էլ չեն, չգիտեմ ինչ են։